Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է Փարեվցեզին։ 18 սեպտեմբեր գայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին հերթական նիստը։ Փանալիջին վրա երևացող պատկերը մեծ աղմուկ է բարձրացուցած ոչ ցանցերի մեջ։ Համաշխարհային հայկական քաղաքացիական ժողովին մասնակիցները 16 գլոր սեղաների շուրջ քննարկեցին նաև հայկական ինքնության մշակույթին և ֆրենդի նարադիրները։ Արևմտյան Հայաստանի զավակները Հովնանյան եղբայրներ։ Արցախցի ընտանիքի դժվարությունները դեղահանության ետք, 1 տարի անկայունության և ապագային անորոշություն։ Արցախին անգում է մեր կյանքի օրոք տեղնեցած մեծագույն ողբերգությունն է Ավետիք Չալապյան։ Քոփաուտ 29-ը Քոփ-29-ի դեմ կանգնող համաշխարհային արշավ է, որը նպատակը Ադրբեջանի իսկական կոցելաձևը բացահայտելն է։ Հայրենիք։ 18 սեպտեմբեր գայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին հերթական նիստը։ Նիստի նորակարգը ներկայացուց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան։ Օրակարգին առաջին հատվածը քննարկվեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական միջոցառումներու սեպտեմբերյան ցանկին իրականացված միջոցառումները։ 14 սեպտեմբեր տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ետածակության երկրորդ քավաթին փացման արարողությունը պետության բարձրագույն պաշտոնյաներու մասնակցությամբ։ 15 սեպտեմբեր անցկացվեցավ Անայթիցուին անվան գիտաժողովը, որը հրաձակվեցավ նաև Արցանց Զում հավելվածին միջոցով։ Սեպտեմբերյան միջոցառումներու շարքը կիեզրափակվի 26 սեպտեմբեր նախադեսված եւս 1 միջոցառմամբ, որը նույնպես կհրաձակվի Զումով։ Նիստին ավարտին քննարկվեցան նաև շարքը ընթացիկ եւ կարեւոր հարցեր՝ կապված Արևմտյան Հայաստանի Հանրապետության գործունեության հետ։ Սոցիալական ցանցերի մեջ մեզ տարածում է կտած Վանալիջի նախթամար կղզյան հրապարակված տեսանյութը, որտեղ երևացող պատկերը մեծ աղմուկ է բարձրացուցած հատկապես թյուկ օգտատերերու շրջանը։ Նշենք, որ Վանալիջի նախթամար կղզիի մասին լեգենդ մը կշրջանառվի ըստ որու հոնվիտ խալի չափեր ունեցող հրեշ կապրի, ու այն օգտատերով հրապարակած է սույն տեսանյութը նույնպես ատոր մասին կպատմե։ Բազմաթիվ օգտատերեր կիսված են տեսանյութով, ոմանք կպնդեն, որ իրենք հալ տեսած են Վանալիջին հրեշը։ Մարտիկ աս լեգենդի շուրջ բաժանված են երկու խումբի, ոմանք հավտան, որ հրեշի իսկապես գոյություն ունի, իսկ ոմանք կպնդեն, որ այդ ուղակի լեգենդ է։ Չնայած բոլոր հետազոտությունները հրեշին գոյության կամ հետման փաստը թերևս ապացուցված չէ։ Երևանի մեջ մեկնարկած է համաշխարհային հայկական երկրորդ քաղաքնաժողովը գազմագերված Փյուրքի գործերու գլխավոր հանձնակատարին Քրասենյակին կողմեն։ Քաղաքնաժողովի առաջին օրվա ընթացքում անցկացվեցին երկու պանելային նիստ և ինը քննարկում նվիրված անվտանգություն և խաղաղություն թեմային։ Քննարկումների շրջանակում շահառության կենտրոնն էին Արևելյան Հայաստանի անվտանգության Արցախի դեղահանված հայերու իրավունքները պաշտպանությունը, լոբինգը, հանրային դիվանագիտությունն ու դեղեկատվական անվտանգությունը։ Քաղաքնաժողովի մասնակիցները նաև դիտարկեցին հայկական ինքնության և մշակույթի վերաբերյալ թեմաները, փորձելով վերանայել գործադիպերը։ Օրվա ավարտին տեղ ունեցավ Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախումբին հատուկ համերգը։ Հովնանյան 4 եղբայրները Ժիրակ, Գևոր, Քրայն ու Վահագնը բնականաշինության ոլորտին կարևորագույն ներգաշներ են եւ աշխարհին մեջ։ 1959 թվականին անոնք համատեղ հիմնադրած են Հովնանյան եղբայրներ կորպորացիան, ապա առանձնացած եւ յուրաքանչյուրը կազմակերպած են սեփական ընկերությունը։ Միացյալ Նահանգները միջև Հայաստան Հովնանյան եղբայրներու անունը կնգալվի իբրև Փարթորակ Դան Հոմանիշ եղբայրները ծնած են Իրաքի Քիրքու քաղաքին մեջ, սակայն 1948 թվականին եկաղթած են Միացյալ Նահանգներ։ Հանոս ծնողները հայոց ցեղասպանության վերապրողներ են եւ գծակենս եւ Ասիա եւ Մալացիա քաղաքները են։ Հովնանյան եղբայրներին յուրաքանչյուրն աժանացած է բազմաթիվ գովասանքներու, բայց անոն շարքի մեջ առանձնատուկ նվաճումների է հասել Գևոր Հովնանյանին ընկերությունը, որը միասին հանգնել մեջտուներու շնարհության ոլորտին խոշորագույն կազմակերպություններ են մեկնել։ Հրայր Հովնանյան դարձնելու համար նախատեսված բնակելի թաղամասերու նախագծման ոլորտին առաջատարն է։ Եղբայրները Հայաստանի մեջ Վահագնի թաղամասի միջոցով զարգ են տված ամերիկյան ոճի արվարձաններու սարքացմանը։ Արդեն մեկ տարի է, որ արցախցի հայերը հարկադիր տեղահանվելով գբայքարին բնակարանային եւ առօրյա դժվարություններուտ են։ Արտակ Վարդանյան իր 4 երեխաներու հետ Բարձով Կապրի Աբովյանին մեջ 5 անգամ տեղափոխվել են ետք։ Վարդանյանի գինը նաինը զոհված է 2023-ի սեպտեմբերում Ստեփանակերտին վարելիքային բահեստին պայթյունին հետևանքով։ Այժմ արտակ միայնակ կխնամ է երեխաները, ապրելով ամսական 50,000 դրամ պետական աջակցությամբ, որը բավարար չէ ծախսերն հոգալու համար։
Հայաստանի կառավարությունը հայտարարել է, որ բնակարանային աջակցության ծրագիրը Արցախին 425,000 ընտանիքներու համար Վարդանյանների ընտանիքը ստացած է 18 միլիոն դրամ աջակցություն, բայց գումարը բավարար չէ տուն քնելուն համար։ Բնակարանային ծրագիրն իրականացումը դանդաղ է եւ դիմումներու մեծ մասը դեռ մշտական փուլին մեջ են։ Սոցիալական ակտիվիստները կքննադատեն ծրագիրը, նշելով, որ այն անարդյունավետ է եւ խստորեն կանոնակարգված։ Հոդվածի շարունակությունը կնկատարվես եմ ETV-ի ցանկը։ Ավետիք Չալաբյան հայակվե նախաձեռնության Facebook-յան գրառման մեջ կանդառնա Արցախի ողբերգական անկմանը։ 2022 թվական 10 սեպտեմբերին Ադրբեջանը փակեց Շուշիին ճանապարհը, սկսելով Արցախին երկար շրջափակումն ու հարցագումը։ Չնայած Արցախի անբանակի դիմադրության ուժերը անհավասար են եւ Արցախը փոլորեն լքված հանձնվեցավ։ Չալաբյան ասկտեսնա որպես մեծագույն ողբերգություն եւ զգուշացում էր մեղքերին ազատվելու, ապաշխարելու, առողջանալու, որպես ազգ ապրելու եւ նոր ուժ գտնելու համար։ Այլապես ազգի շատույթ միջավայրի մեջ մենք որպես ազգ ապագա չենք ունենա եւ Արցախին է դեղ ունեցած ողբերգությունը վախթ է ուժ պատոհասեն նաեւ երբեմնի փառապանց մեծ հայքի մնացած հասվերջին հայկական հողագդորը։ Անոր համար Արցախին վերածնունդը եւ հզոր Հայաստանի ստեղծումը հայության բարդքն է։ Միավորված ազգերու կազմակերպության հովանուններ քո 20-րդ դարի համաժողովի նպատակն է մարամասության քննարկել գենսոլորտին փոխության եւ աղտոտման առնչվող հարցեր՝ տագնապ, որ շեշտագի ազդեցություն կունենա գլիմային վրա։ Այս ժողովը կհամախմբեն մոտ 200 երկրների ներկայացուցիչները, որոնք հավատան թե գալի արագորեն փրկել երկրակունտին վաթարացող գենսոլորտը ներառյալ Սև ոսկին արտադողները մեկին ադրբեջանեն ցակող բնական եւ ցերագերտ աղետները։ Փակուն ամնան հանգստությամբ եւ ինքնավստահությամբ կփորձեի գենսոլորտը պաշտպանել իր ապագանաստանիքին տակարավելով աշխարը։ Աշխարը, որու ղեկավարները քաջատեղակ են, թե քարյուղ արտադրող եւ զդող իր սարքերով Ադրբեջանը, որ քան ապագան է Կասպիստովն ու շրջակայքը։ Հայորդին համարգացություն ունեի յուրահատուկ ծառայգշիր երես Արցախին վրա հարցակումներու ատեն իր առաջ խաղացումը հերթացնելուն համար ազերի փանակը կորզակցելով թուրք բանակայիններով եւ թուրքիո ծառայողական ոչռացի նահաբեկչական կազմակերպություններուն հետ քիմիական ուժեր արցակելով գրակի մատնես լանատարած անտառները։ COP29-ը COP29-ի դեմ կանգնող համաշխարհային արշավ է, որի նպատակն է բացահայտել Ադրբեջանի կառավարության իրական գործելաձևը։ Ասվոսկի առիթը, որպեսի արծածեն Երևան հանի 44-երյա պատերազմի զոհվածներու, գերիներու եւ բանտարկյաններուն ողբերգությունը։ Տարօրինակ երևույթ է, որ Երևանի ներգաղթանությունն համար ատեջը փակված է, սակայն ոչ անուն արդարության պայքարող մարդ հայագին համար։ Բանականության բարդու յուրաքանչյուր հայ իրավունք ունի հարց տալու։ Աշխարհի մեջ արդյոք կա որևէ այլ երկիր, որը իշխանություն այսքան ակնհայտ գանտես է իր քաղաքացիները։ Այսօրվան համար այսքանը։ Մաթեք, բարև։